Մասիսի ջրամբարն է։ Քաղաքի ջրամատակարարումը 16 ժամյա է, վերահսկողությունը 24 ժամ, շաբաթը 7 օր։ Այս մոնիտորին են հայտնվում Հայաստանի մարզերի բոլոր ջրամբարներն ու պոմպակայանները։ Ցանկացած խնդիր վերահսկելի և տեսանելի է դարձնում այս կենտրոնը։ Բնակիչ նահանգում է, որ ջուր չունի, մենք խնդիրը նախուսումնասիրում ենք առցանց հետևելով պոմպային աշխատանքին։ Վերահսկողությունը Հայ ջրմուխ կոյուղու կառավարման կենտրոնն է իրականացնում, աշտարակում է տեղակայված, տարածաշրջանում դեռևս միակն է։ Եթե մենք համեմատում ենք անցած, նախանցած կամ ել չեմ ուզում ասեմ 5 տարի առաջվա ջրամատակարարման արդյունավետության և կառավարման տեսանկյունից, շեշտակի աճագրանցել, ջրաղբյուրներում կամ հիդրոտեխնիկական կառույցներում որևէ նմանատիպ խնդիրների առաջացման հետ մեկտեղ միայն միանգամից արձագանքում ենք ջրամատակարարում բնակիչ կամ ցանց հարաբերակցության մեջ կտրուկ նվազելու։ Կառավարման կենտրոնը Հայ ջրմուղի հետ միաժամանակ է աշխատում։ Եթե օրինակ մարզի բնակիչ նահազանգում է ջուր չունենալու մասին, խնդիրը նախ եւ առաջ ստուգվում է կառավարման կենտրոնում առցանց տարբերակով, ընդամենը 3 րոպեում։ Կենտրոն աշխատում է առավոտյան ժամը 8:30-ից մինչև երեկոյան ժամը 8:30-ից, իսկ այն ժամանակապատում, որ աշխատակիցներ չկան, գործում է ձայնային հաղորդակցություն թողնելու եղանակով հաղորդակցություն թողնելը, որ հաջորդ օրվա առավոտյան օպերատորների կողմից լսվում, նորից պատասխանում է բաժանորդը։ Ոչ միայն ջրամատակարարման հետ կապված խնդիրները, այլև ջրաչափի ցուցմունքները, սպառած ջրի վարձավճարը, նաև դիմումները կարելի է գրել առցանց ու նույնիսկ SMS հաղորդագրությամբ։ Ամեն ինչ նույնն է, փոխվել է ոչ թե հասցեատերը, այլ նրան դիմելու միջոցը։ Ջրաչափի ցուցմունքը ներկայացնելու համար այլևս կարիք չկա այցելու Հայ ջրմուղի մոտակա գրասենյակ կամ էլ տուն հրավիրելու հսկիչ գործակալների։ Ամեն ամսի 25-ից հետո մինչև հաջորդ ամսվա 15-ը ջրաչափի ամսական ցուցմունքը և բաժանորդական կոդը, որը կարող եք գտնել ձեր ջրմուղի հետ կնքած պայմանագրում, SMS հաղորդագրությամբ ուղարկեք 81-71 կարճ հեռախոսահամարին, այն անվճար է։ Որպես պատասխան, ամեն ամիս նույն հեռախոսահամարից կարող եք ստանալ մեկ այլ SMS հաղորդագրություն, արդեն սպառած ջրի վարձավճարի մասին։ Ջրաչափի ցուցմունքը կարող եք նաև առցանց մուտքագրել։ Դրա համար բավական է մուտք գործել allwater.am կայք։ Ընտրել առաջին բաժինը, ապա գրանցել ջրաչափի ցուցմունքը։ Ջրամատակարարման դադարեցման, ջրաչափի աշխատանքների ու կոյուղու խնդիրների դեպքում պետք է զանգահարել 060 650 171 կամ 171 հեռախոսահամարով։ Հեռախոսազանգը վճարովի է, եթե ձեր գումարը չի բավարարում, տեղեկացրեք, որպեսզի ձեզ հետ զանգահարեն։ Այս հեռախոսահամարով ձեզ կպատասխանեն առավոտյան 9:00-ից 19:00, եթե խնդիրը ծագել է ոչ աշխատանքային ժամերին, պարզապես թողեք ձայնային հաղորդագրություն, առավոտյան առաջինը հենց ձեզ հետ կապ կհաստատեն։ Եթե ձեռքի տակ չունեք հեռախոս կամ խոսելու հնարավորություն, խնդրի մասին կարող եք առցանց բարձրաձայնել դարձյալ allwater.am կայքի հաղորդագրությունների բաժնում։ Հայ ջրմուխ կոյուղու թեժ գծի 6 աշխատակիցներ նորական գրանցում են 150-ից 200 զանգ, 3 ամսում, դրանց քանակը գերազանցում է 6000-ը։ SMS հաղորդագրություններն էլ քիչ չեն, բայց բաժանորդները նախընտրում են հարցերը լուծել զանգով։ Թեև հաղորդագրությամբ հնարավոր է խուսափել անճշտություններից, ժամանակի կորստից ու հավելյալ ճշտումներից։ Իսկ եթե ծագել են խնդիրներ, 171 հեռախոսահամարով ահազանգելու դեպքում այն կկարգավորվի 1-ից մինչև 60 րոպեի ընթացքում։